This meeting is being recorded. Իմ էկրանը երևում է, Երեխաներ ջան։ Այո։ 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 Մեկ բաշկյան։ Այո։ Այսպես անեմ։ Ես հիմա ընդհանուր կամփոփեմ Երեխաներ ջան։ Հենց որ ամփոփեմ, վերջում արդեն ձեր հարցերը կտակ, որպեսզի ամեն ինչ հասցնենք, լավ։ Մենք ուրեմն դասաժամերի ընթացքում ենք արդեն անցանք քարտեզի շինարական տեխնիկայի, թե ինչպես էին ամրոցները պատրաստվում։ Մենք անցանք գույնի մասին, թե ինչպես էին գույնը պատրաստում եւ ինչ գույներ էին կիրառում։ Մենք սովորել ենք ուրեմն տաճարների մասին ինչպիսի տեսք են ունեցել։ Մենք անցել ենք նաեւ ամրոցների մասին, ինչպես օրինակ Խալիկ Աստոքաղաքի մասին, Թեշե Աստոքաղաքի մասին եւ այլն։ Այսօր ձեզ նաեւ ցանկանում եմ ցույց տալ եւս մեկ ամրոցի պատմություն, վերակազմություն։ Ներկայիս Հայաստանի Հանրապետության Արմավիրի մարզում, Նոր Արմավիր քաղաքի մոտ գտնվում է մի հնավայր, որը հայտնի է որպես Արգիշտի Խինիլի։ Նախ երեխաներ ջան, մի բան նշեմ, որ Վանի թագավորությունը մեր պատմության թերևս ամենակարևոր ժամանակաշրջանից մեկն է։ Ինչու՞, որովհետև Վանի թագավորության ժամանակ կառուցվել են բազմաթիվ ամրոցներ, քաղաքներ, որոնք որ շատ երկար կյանք են ունեցել։ Այսինքն, կառուցել են դրանք ուրարտական արքաները, բայց դրանք վերաօգտագործվել են Երևանդունների, Արտաշեսյանների ժամանակաշրջանում, անգամ միջնադարում։ Եվ դուք խնդրում եմ միշտ հիշեք, որ շատ ամրոցներ, որոնք որ կառուցվել են ուրարտական ժամանակաշրջանում, հետագայում իրենց անունները փոփոխվել են, քանի որ նրանց վերաօգտագործել են։ Այս ամրոցը, որ դուք տեսնում եք ձեր էկրանի վրա, սա Արգիշտի Հինիլի ամրոցն է։ Ինչպես եւ կարող եք անունից հասկանալ, այն կառուցել է նույնպես Արգիշտի առաջին արքան, որը կառուցել է նաեւ Էրեբունի ամրոցը։ Արգիշտի Հինիլին հետագայում անվանափոխվել է, քանի որ Արգիշտի Խինիլի ամրոցը օգտագործել են մեր Երևանդունի արքաները, եւ Երևանդունի արքաները նրա անունը փոփոխել են եւ նրա անունը դրել են Արմավիր։ Այնպես որ խնդրում եմ հիշեք, որ Արգիշտի Խինիլին եւ Արմավիրը դա նույն քաղաքներն են, պարզապես տարբեր անուններով։ Ինչևէ, մենք հիմա այսօր կքննարկենք, թե ինչպիսին էր Արգիշտի Խինիլին ուրարտական ժամանակաշրջանում։ Ինչպես եւ տեսնում եք, արդեն կարծում եմ դուք արդեն պետք է մասնագիտացված լինեք, որ երբ ամրոցը պատրաստում էին, տեսնում եք ստորին հատված ամբողջովին քարը, վերին հատված ամբողջովին աղյուս է։ Եվ նաև, երբ որ ամրոցների մասին մենք խոսում ենք, ամենակարևոր բանը ամրոցի համար դա որպեսզի նա անմատչելի լինի, այսինքն կարևոր ոչ թե որ ամրոցը գեղեցիկ լիներ, այլ անմատչելի լիներ, որպեսզի ճշտամինչ կարողանար նրան գրավել։ Եվ այս ամրոցը Արգիշտի Խինիլին, որ դուք տեսնում եք, միգուցե ձեր աչքի համար նա այդքան գեղեցիկ չթվա, բայց հաշվի առեք, որ մեր արքաները այն կառուցել են այնպես, որպեսզի ճշտամինչ կարողանա այն գրավել։ Եվ այստեղ ես հիմա ձեզ ցույց կտամ մի քանի հատվածներ։ Տեսնում եք, օրինակ, սա մեր դարպասներն են, որոնցով որ մուտք էին գործում ամրոց։ Եվ այստեղ եթե ուշադրություն դարձնենք մեր ամրոցների դարպասների ձախ հատվածներում, մենք ունենք այս երկարավուն պատը։ Տեսնում եք, ձախ հատվածում այստեղ ունենք երկարավուն պատ այս երկու մուտքերի համար, եւ այնքան այստեղ ունենք մուտքն է եւ երկարավուն պատը։ Առաջին հայացքից կարող է թվալ, որ այդ երկարավուն պատը ոչ մի իմաստ չունի, բայց պարզկերացրեք, որ ճշնամին հարցակվել է այս ամրոցի վրա եւ եկել է որպեսի դարպասները կոտրի, չէ՞։ Երբ որ ճշնամին գալիս է, որպեսի դարպասները այստեղից կոտրի, եւ պատկերացեք մեծ գերանով գալիս եւ հարվածում այստեղի դարպասին, այս պատը մեր արքաները կառուցել են նրա համար, պարսպի, որպեսի այս աշտարակներից եւ պարսպից ամրոցը պաշտպանող զինվորները կարողանան ճշնամուն նետահարեն, նետերով կրակեն եւ սպանեն, որպեսի նրանք չկարողանան դարպասը ջարդեն։ Ամրոցը ունի մի քանի հատվածներ։ Այս հատվածը, որ դուք տեսնում եք, վերին հատվածը, սա կառուցել է Արգիշտի առաջին արքանն էր։ Բայց երբ նրա որդին է արքադարձել Սարդուրի երկրորդը, նա ընդարձակել է իր կառուցած ամրոցը, եւ տեսնում եք, այս հատվածը ընդարձակված է, այսինքն այս երկրորդական պարիսպը արդեն կառուցել է Արգիշտի որդին։ Եվ այստեղ մենք ունենք ուրեմն մեծ ճյունազարդ սրահ է գտնվել այստեղ, որտեղ ընդունել են բոլոր պատվիրակներին այս մուտքով։ Այստեղ մենք ունենք անգամ ներքին բակ,
Այն ժամանակաշրջանում դուք պետք է իմանաք, որ իհարկե պարզ է, ավտոմեքենաներ չկային, բայց այն ժամանակաշրջանում կային մարտակարգեր։ Մարտակարգերով էին բոլորը տեղափոխվում եւ ճանապարհորդում։ Եվ պատկերացեք, երբ որ հյուրերը գալիս էին Արգիշտեխինիլի ամրոց, նրանք մարտակարգով կարող են այս հատվածով, այս թեքահարթակով անցնել այս մուտքի միջով եւ մտնել այստեղ ներքին բակ, այստեղ։ Այդտեղ իրենց մարտակարգը կայանել եւ արդեն այդտեղից մտնել իրենք որ սենյակը որ կցանկանան։ Եվ հիմա ես ձեզ ցույց տամ նաեւ Արգիշտեխինիլի գլխավոր դարպասների համայնապատկերը։ Երկին խնդրում եմ ուշադրություն դարձեք, թե ամրոցներն ինչպիսի կառուցվածք ունեն։ Ինչպես նշեցի, Վանի թագավորության ժամանակաշրջանը կլոր աշտարակներ գոյություն չունեին։ Եվ բոլոր աշտարակները խորանարդաձև էին, քառակուսի էին հատակագծում։ Եվ այստեղ մոտիկից կարող եմ ձեզ ցույց տալ, թե ինչպես են դրանք կառուցված եղել։ Տեսնում եք ներքևը քար, աղյուս, սվաղված, եւ այս գերաններով պահվում էր նրանց տանիքները։ Եվ այստեղ նաև կարող եք տեսնել, թե նրանց ելուսները ինչպիսի տեսք են ունեցել։ Ելուսները այս վերևի հատվածներն են, երեխաներ ջան։ Եվ ինչպես ես նախորդ դասի ժամանակ բացատրեցի, ելուսների իմաստը ոչ միայն գեղեցիկ տեսք տալն էր ամրոցին, այլ որպեսզի այս զինվորները կարողանան նրանց ետևում պատասպարվեն։ Քանի որ պատկերացեք, եթե ճշնամին այստեղ է կանգնած եւ նա նետահարում է դեպի վերև մեր զինվորներին, նրանք կարող են պաղտվել այս ելուսների ետևում, դուրս գալ եւ կրակել։ Կարելի է հարցնել։ Կարելի է հարցնել։ Ճիշտ, Բաշկյան։ Երեխաներ ջան, որպեսզի կարողանամ բոլոր այդ հարցերին պատասխանեմ, խնդրում եմ, ինչպես անցած անգամ էի կանոն, ձեռք բարձրացրեք, որպեսզի ես այստեղ տեսնեմ եւ հերթով բոլոր այդ հարցերը տամ։ Եղա՞վ։ Չէ, Տեր, այնտեղ ձեռք բարձրացնելու կոճակ կա։ Այդ կոճակի վրա սխում եք եւ իմը ցույց է տալիս։ Գիտեք այդ կոճակի մասին։ Չէ՞։ Լավ։ Լավ, այսպես պատասխանենք։ Ուրեմն, ձախից սկսենք։ Ո՞վ է ուրեմն հարցը տալիս։ Ահենա, ուրեմն եկավ Կարեն։ Կարեն ջան, հարցը տուր, ձեռքը տեսնեմ, որ բարձրացրած է։ Կարեն։ Չէ, Կարենը չի պատասխանում, կարծես թե։ Լավ։ Հա, Կարեն ջան, այո, լսեցի։ Հիմա էս պատերը կանդվերեն։ Ցավոք սրտի այս ամրոցը, որ դուք տեսնում եք, հիմա այսպիսի տեսք ունինա։ Տեսեք։ Այսինքն ամրոցից մնացել են նրա միայն նրա հիմքերը, տեսնեք քարե հատվածները։ Վերևի աղյուսի հատվածները չկան։ Ձախից սկսենք, երեխաներ ջան, ուրեմն ես ուղղակի տեսնում եմ, որ ձեռքերը բարձրացված են, ձախից սկսենք, հա։ Գեղամ, Գեղամ ջան, հարցը տուր։ Այն պատերը, որով մի հատ գտնեք այն նկարը, որով դուք ցույց եք տալիս սկզբում, թե այն այս պատը, այդ որ պատերը երկուական շարած են, դրանք ինչեր են։ Սրանք։ Չէ, այս դարպասի, երկրորդ դարպասի մոտի։ Այստեղ սրանք։ Դա, այո։ Սրանք դարպասներն են։ Դարպասները սարքում էին փայտից, բայց ինքներդ գիտեք, որ փայտը շատ հեշտ է կոտրել, չէ՞, ճշնամու կողմից։ Դրա համար փայտի վրա նաև մեխում են եւ ամրացում են նմանատիպ երկաթե գամեր, երկաթե կտորներ, որպիսի դրանով դարպասը ավելի ամուր լինի։ Այսինքն սրանք մետաղական գամեր են։ Գամերը դրանք մեխերի նման բաներ են, հարմարանքներ են, որպեսզի ամուր լինի դարպասին։ Կարող եք հարց տալ։ Տվեք։ Կարող եմ հարց տալ։ Ով էր տալիս այդ նոր, ով որ ասեց, խնդրում եմ։ Իսկ այդ որ իրենք պարկվում են այդտեղ, եթե կրակեին, դա չէր կանդվի։ Կրակեին։ Չէ, իհարկե չէ։ Նմանատիպ ամրոցները, երեխաներ ջան, հիշեք, որ նմանատիպ ամրոցները հնարավոր էր միայն ոչնչացնել վառելու դեպքում։ Այսինքն տեսնում եք, օրինակ այստեղ մենք ունենք հեծաններ։ Հեծանները դա այս հորիզոնական գերաններն են։ Նրանք փայտ են։ Այսինքն երբ որ ճշնամին հարցակվում էր ամրոցի վրա, նրանք կարող էին ամրոցը ոչնչացնել, եթե նրանք կարողանում էին կրակեն նետերով հարվածել ամրոցին։ Այսինքն կրակից դրանք այրվում էին եւ ամրոցը քանդվում էր։
Եվ ցավոք նշի, ցավոք սրտի պետք է նշեմ, որ արգիշտի նիլի ամրոցի ճակատագիրը հենց այդպեսին է լինում, քանի որ ճշնամիները այն այրել են, քանի որ չեն կարողացել։ Հովանիսյան Գայանն է, Հովանիսյան Գայանն թող հարցը տա, միա ձերքը տեսնեմ, որ բարձացրել է։ Իսկ այդ դուրը շատ ամուր է։ Բավականաչափ, դրան հաստությունը, եթե մոտավորապես կարող եք պատկերացնել, դրան հաստությունը մոտավորապես 30 սանտիմետր է, այսինքն մոտավորապես այսքան։ Այսինքն մնա բավականաչափ հաստ դուռ էր, ինքը բազմաթիվ փայտի շերտերով պատրաստված դուռ էր, որպեսզի հնարավոր չներ այն հեշտությամբ կոտրել։ Գայանե ջան, Այդա ջան, ճիշտ հարցը։ Իսկ ինչու այդ ամրոցի միայն հիմքը քարից։ Ես այն ժամանակ եմ նշեցի, ուրեմն նախ երբ որ հիմքը քարից էին սարքում եւ վերև աղյուսից, դա ժամանակ էր խնայում, քանի որ եթե արքաները ամբողջ ամրոցը միայն քարից պատրաստեն, քարը մշակելը շատ ավելի դժվար է, այդքան մարդ է պետք, այդքան մարդ պետք է կերակրեր, որպեսզի նրանք այդ ամեն ինչը սարքեն, եւ ինչեւ նրանք կհասցնեին ամրոցը քարից ամբողջովին սարքեն, ճշնամիները նրանց կհասնեին եւ կոչնչացին։ Դրա համար ավելի արագ էր այսպես ստացում, ներքև անում էին քարից, քանի որ ներքևը, այսինքն խարիսկը, նա միշտ փրճվում էր, անձրևը գալիս էր, այսինքն ինքը հողի հետ շփվում էր, ներքև մասը դրա համար անում էին քարից, իսկ վերևի մասը անում էին աղյուսից, որպեսզի ժամանակ խնային։ Բայց օրինակ մայրաքաղաք դուշպան Վանը, Վան դուշպան, որը եղել է մայրաքաղաք, այնտեղ պարիսպների բարձությունը, որ կա, էլի 13-ից 14 մետր է, բայց նա մեծամասամբ քարից է պատրաստված, քանի որ մայրաքաղաքներ լավ պաշտպանված էր, նրանք բավականաչափ ժամանակ ունեին։ Իսկ նմանատիպ ամրոցները, քանի որ ժամանակը քիչ էր, այսինքն այդ տարածքը նոր էին գրավել եւ նրանց խիստ կար ժամանակում ամրոց էր անհրաժեշտ, դրա համար մեծամասամբ վերին հատվածները պատրաստվում էին աղյուսից։ Կարող եմ հարց տալ։ Կարող եմ հարց տալ։ Կարող եմ հարց տալ։ Ձախից սկսենք, երեխաներ ջան։ Գեղամ, գեղամ, լսում եմ։ Չէ, ես հարց չեմ տալիս։ Հա, ուրեմն ձերքը կարող ես իջացնել, այստեղ որ նշել ես։ Լուսինե ջան, քեզ եմ լսում։ Իրոպե, սեղմում եմ, բայց բան չի լինում։ Ձայնը չի գալի, Լուսինե ջան, ձայնը միացրա քո։ Իսկ այդ ամրոցը որ թվականն է կառուցվել։ Ամրոցը կառուցվել է ստույգ թվագրությունը չգիտեն իրական մարգիշտի խինիլի կառուցման, բայց ինքը կառուցվել է մոտավորապես Երեբունու կառուցումից 7 տարի հետո, մոտավորապես։ Երեբունին մենք գիտենք, որ կառուցվել է 782 թվականին, եւ ինքը մոտավորապես 7 տարի հետո կառուցվել է Երեբունուց հետո, մոտավորապես։ Ստույգ թիվը հայտնի չէ ցավոք սրտի։ Կարող եմ հարց տալ։ Մեկը Սարգսյան, Անահիտ։ Իսկ այս տարածքի մակերեսը մոտավորապես ինչքան էր։ Այս տարածքի մակերեսը ստույգ չեմ կարող այսպես ասել, ինչի չեմ կարող ասել, որովհետև ամրոցը ամբողջովին պեղված չէ, եթե օրինակ այս լուսանկարը վրա նայեք, տեսնում եք այս հատվածը ես անգամ վերակազմությունը չեմ տվել, այնպես որ ստույգ մակերեսը ասել չեմ կարող, բայց որպեսզի դուք պատկերացում կազմեք, կարող եմ ասել, որ այս դարպասի լայնքը, չէ, լայնքը մոտավորապես 4 մետր էր։ Այսինքն եթե էսի 4 մետր, մնացածը արդեն կարող եք պատկերացնել ինչքան կարող էր լինել ընդհանուր մակերեսը։ Կարող եք հարց տալ։ Ձախից Վլադիմիր Մինասյան, լսում եմ քեզ։ Իսկ այս ամրոցի տակը զարդանախշ է նկարված, թե ուղակի քարի տեսակն է։ Այս գծերը նկատի ունես։ Չէ, ամրոցի տակին է։ Մեկ վարքյան։ Սա։ Հա։ Չէ, սրանք ուղղակի քարեր են, նայ, քարի շարվածքի։ Քարի շարվածքի, ես այդ քարի շարվածքը քեզ ցույց կտամ, նայ, այսպիսի քարի շարվածքի, Վլադիմիր ջան։ Տեսնում ես։ Ցավոք սրտի ինքը այսպիսի տեսք ունի ամրոցը այսօր։ Ամրոցը քարց տալ։ Ընթացքում վերականգնվին։ Չէ, վերականգնել չեն կարող, որովհետև վերականգնում են այն ամրոցը, որի օրինակ քարերը փլվել են, չէ՞։ Բայց մեր դեպքում, քանի որ քարից չի եղել, աղյուսից է եղել, իսկ աղյուսը ամբողջովին քանդվել, մաշվել, լվացվել եւ գնացել է, նրան վերականգնել հնարավոր չէ, բայց կարող ենք պահպանել նրան այնպիսի տեսքով, ոնց որ հիմա ինքը այսօր կա, տեսնում եք, այսինքն կարող են այս քարերը իր տեղում շարել այստեղ, որպեսզի պատերը գոնե Երևան։
Անի աչ կողմով էիմ էկրանի վրա երևում, տվեք հարցը։ Տվեք, դսում եմ։ Չէ։ Լավ։ Լավ, Անի ջան։ Անի ջան, դու հարցը տուր։ Կներեք, իսկ ես նկատեցի, որ ամրոցի վրա կային ինչ-որ կարմիր գույնի բաներ, դրանք զարդանախշեր էին։ Այստեղ։ Հա։ Կարմիր գույնի, որտեղ ես, որտեղ ես նկատել։ Պատուհաններ են, թե ինչ-որ զարդանախշեր։ Ա, սրանք, սրանք պատուհաններն են։ Սրանք պատուհաններն են։ Մենք ստե մեծ սրահ ունենք, սրանք օղային պատուհաններ։ Կարող եմ հարց տալ։ Կարող եմ հարց տալ։ Տվեք, տվեք։ Տվեք։ Կարող եմ հարց տալ։ Ուղղակի ձեր անունները քանի որ գրված չի, ես չեմ կարողանում ձեզ դիմեմ, այնպես որ դուք տվեք։ Չեմ կարող դիմեմ ձեզ։ Ասեք։ Տուր։ Իսկ պատուհանները ինչից էին պատրաստված։ Փայտից։ Բայց ինչպես եւ այն ժամանակ ասացի, փայտից պատուհանները պատուհաների մեջ ապակի չկար։ Քանի որ այդ ժամանակ ապակին այնքան թանկ էր համարվում եւ այնքան դժվար էին կարողանում ստանալ, որ ապակին միայն օգտագործում էին զարդերի մեջ, ուլունքներ պատրաստելու համար։ Կարող եմ հարցնել ցախից աջ աղջիկը։ Իսկ եթե ես նկատեցի, որ այդտեղ այդ բանը ավկուստը չէին ցարքած, բայց այդտեղ քարը Որտեղ էստեղ։ Չէ։ Էստեղ։ Հա։ Էստեղ երեխաներ ջան, ինչպես նշեցի, այստեղ սա քարն է, տեսնում եք քարն է, այս վերևի հատվածը ուղղակի չկա, հա, այսինքն մասին է խոսքը։ Սրանք ուղղակի պատերից փլվել են այս քարերը, այսինքն այս ներքևի հատվածը, որ դուք տեսնում եք, սա ամրոցի այս ներքևի հատվածն է։ Վերևի հատվածը։ Բայց դա եթե ավկուստից է սարքած, ինչու է այդտեղ քարը։ Դե որովհետև ասում եմ, միայն ներքևի հատվածը, վերևն է միայն աղյուսը եղել, ներքևը քար է եղել։ Այսինքն այս քարը, որ դուք տեսնում եք, միայն քարն է մնացել, որովհետև դե քարը գիտենք, օրինակ անձրևից եւ ձնից չի քայքայվում, չէ՞։ Բայց աղյուսը ինքը կավ է ու այնպես որ շատ կարճ ժամանակում քանդվում է։ Դրա համար երբ որ մենք նայում ենք, մնացել է միայն այդ քարի հատվածները։ Կարող է փաստել։ Ծախից նորից սկսենք։ Ուրեմն Հասմիկ Հակոբյան, հա? Հասմիկ Հակոբյան, լսում եմ։ Իսկ որ վերակառուցել է, կարող մի հատ այն վերակառուցումը ճիշտ է։ Վերակազմում, այսինքն, սա։ Այո։ Իսկ այն փոքր կարմիր գծերը, այդ ինչ գծեր են։ Փոքր կարմիր գծերը այստեղ։ Որ պատերի վրա կախած են։ Սրանց մասինն է։ Այո։ Սրանք գերաններ են։ Քանի որ ամրոցը տեսնում եք, աշտարակը որ կա, երեխաներ ջան, ամրոցները միշտ չի, որ մի հարկանի են լինում, նաև երկու են լինում, են երկու հարկանի։ Այսինքն պատկերացեք, այս գերանը որ կա, այստեղ երկու հատ դրած, այս գերանի վրա այստեղից հատակն է սկսում։ Այսինքն մենք ունենք մի հատ սենյակ էստեղ եւ երկրորդ սենյակը այստեղ։ Այսինքն գերանները ցույց են տալիս, թե հատակը որտեղ է սկսում ամրոցի։ Այնպես որ երբ որ դուք նկարները անեք, կարող եք այդ նկարների վրա այդ գերանները ցույց տալ եւ ձեր նկարները ավելի գրագետ կլինեն։ Մեկ ոչ կարող ենք մեր անունները փոխել, որովհետև իմ անունը սխալ է գրած։ Ձախ վերևում ձեր բանը որ կա, պատկերը, ձախ վերևում պետք է որ ձեր անունը լինի։ Եթե ձեր անունի վրա երկու անգամ սեղմեք, կարող եք այն փոխել։ Սերգեյ Արման Ղազարյաններ, ձեզ եմ լսում, ինչ հարց կա։ Իսկ այդ քարերը իրար ինչպես են ամրացրել։ Կավով։ Այս հեսա մոտիկից ցուցան, տեսնում եք, քարեր են եւ այն ժամանակ ցեմենտ, այսպես ասած, գոյություն չուներ, կրաշաղախ գոյություն չուներ։ Այսինքն քարերը դնում էին եւ նրանց միջև լցնում էին կավը։ Կավը չորանում էր եւ պահում էր քարերը իրար հետ։ Այստեղ Այդա, չէ, մեկ վարքյան, հա։ Սյուզի, Սյուզի, քեզ եմ լսում, Սյուզի ջան։ Այդ բաների կողքը, այդ մուտքի դրան մոտ, ինչ որ գծերի նման քարերի տեսքով բաներ կային, դրանք ինչեր են։ Գծի նման քարերի տեսքով բաներ կան։ Ներեք, էլի գծերի մասին է խոսքը։ Այո։
Սրանք ուրեմն կոչվում են թեքահարթակներ։ Խնդրում եմ էկրանի վրա երեխաներ ջան, մի կպեք, որովհետև բաներ են առաջանում։ Էկրաններին չեն կպնում, լավ։ Սրանք մեկ վարկյան, հեսա պատասխանեմ ես հարցին, մեկ վարկյան, երեխաներ ջան։ Ուրեմն սրանք ուշադրություն դարձրեք, տեսնում եք, սրանք թեքահարթակներ են, դրանք հող են, չէ՞։ Հողը լցրել են հայտուկ նրա համար, որպեսզի այստեղից կարողանան սահուն մուտք գործի մարտակարգը դեպի ամրոց։ Եվ որպեսզի այս Հովանիսյան անունը չի երևում, խնդրում եմ էկրանին մի կպիր։ Այս հենապատերը որ կան, դրանք նրա համար են, որպեսզի այս հատվածի հողը ներքև չթափի։ Հողը ներքև չթափի։ Այսինքն նրա համար են, որպեսզի այստեղի հողը ներքև չթափի այս գծերը։ Կարո՞ղ եք հարց տալ։ Դուր Դավիթ Ստեփանյան, եւ անցնեմ հաջորդ բարբերությանը։ Ավելի են ավելանում գծերը։ Կարծես թե չի ավելանում, բայց դե։ Ոնցնեմ երեխաներ ջան, եւս մեկ անգամ էկրանին ձեռք չտակ։ Այն մարդը, ով որ նկարել է, կարա ցեղ մի իրա մոտ ռետինու ու ջնջի այդ գծերը։ Դե, որ չնկարեր, ավելի լավ կլներ, բայց դե։ Դու հարցը տուր Դավիթ Ստեփանյան ջան, անցնեմ մյուս բարբերությանը։ Իսկ այս ամրոցի նախշերը ինչով են արել։ Այս նախշերը։ Այո։ Այ շատ լավ հարց տվեցիր։ Չգիտեմ ովքեր են ձեզնից սա արել, բայց հիշում եք, որ դուք խաղակարտերով, այսինքն կարտերով, չէ՞, երբ որ երկու հատ կարտ դնում են իրար վրա այսպես։ Եվ այսինքն ստունիկներ են ստանում, չէ՞, պատկերացեք։ Կամ երկու գիրք կարելի է դնել։ Այդ ժամանակ իրենք երկու հատ աղյուս էին վերցնում եւ այսպես հենում էին իրար վրա։ Պատկերացեք, եթե երկու հատ աղյուս հենենք իրար վրա, հետո երկու աղյուս նրա կողքը դնենք, այսպես ինքը այս զարդանախշը ստացվում է։ Այսինքն սրանք մեկական աղյուսներ են, որոնք որ հենված են վերին հատվածներով իրար։ Մեկ էլ այնտեղ տեսա Ամինա կար։ Ամինա ջան, դու էլ հարցը տուր եւ ասենք առաջ։ Ինչպես? Ամրոցը որքան ժամանակում է կառուցվել։ Մոտավորապես 3 տարի։ Մոտավորապես, իրական չեն կարող ցույց ասել, բայց հաշվի առնելով թե ինչքան քանակի աղյուս է օգտագործվել այստեղ, այդ աղյուսի իհարկե ժամանակ պետք էր, որպեսզի չորանար, կարող ենք հաշվի առնել, որ մոտավորապես 3 տարի պետք է տևեր ամրոցի կառուցումը։ Եվ երեխաներ ջան, ես նշեցի, չէ՞, որ շատ ամրոցներ իրենց անունները փոփոխել են ժամանակի ընթացքում, ուրարտական եղել են, բայց երբ որ հետագայում ժամանակ անցել է, նրա անունը փոփոխել են։ Ցանկանում եմ եւս մեկ ամրոցի հետ ձեզ ծանոթացնել, ինչպես Արգիշտի Խինիլին վերածվել է Արմավիրի, չէ՞։ Այնպես էլ ես ցանկանում եմ ցույց տալ ձեզ այստեղ ամթատ գծերն ավելանեմ։ Գծերը արդեն կորում են։ Այստեղ ցանկանում եմ ձեզ ցույց տալ, համոզված եմ, սա կարող եք հասկանալ, որտեղ է գտնվում խորվիրապ, եթե դուք խորվիրապում եղել եք։ Տեսնում եք խորվիրապը, որտեղ է գտնվում։ Եվ եթե ուշադրություն դարձրեք, խորվիրապի ետևում այսպիսի բազմաթիվ բլուրներ կան, թվով 8 բլուր կա։ Այստեղ մեր Տիգրան Մեծի, որի մասին համոզված եմ դուք լսել եք, Տիգրան Մեծի պապիկը, Արտաշես առաջինը, որոշել է հիմնադրել իր մայրաքաղաքը, Արտաշատը, հին Արտաշատ մայրաքաղաք։ Բայց քչերը գիտեն, որ Արտաշատ մայրաքաղաքը, որը նա հիմնադրել է, Արտաշատ մայրաքաղաքը նա հիմնադրել է գոյություն ունեցող ուրարտական ամրոցի փոխարեն։ Էկրանս ինչու անջատվեց։ Տեսնում եք իմ էկրանը, երեխաներ ջան։ Այո, ինչո՞ւ մի բան, մեկ վարկյան անջատեմ, նորից միացնեմ երեխաներին։ Մեկ վարկյան։ Հիմա երևում է։ Այո, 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 մեկ վարկյան, երեխաներ ջան։ Այո, այո, ահա։ Ուրեմն ինչի մասին է խոսում, որ մեր Արտաշես արքան, որը Տիգրան Մեծի պապիկներ, որը հիմնադրել է մայրաքաղաք Արտաշատը, որը գտնվում է ներկայիս Արտաշատի մոտ, տեսնում ենք, սա Արտաշատ մայրաքաղաքի վերակազմությունն է։ Բայց եթե դուք շատ ուշադրություն դարձնեք, դուք հիշում եք, ես ձեզ ասեցի, որ Արտաշատը, այսինքն ուրարտական ամրոցները չեն ունեցել կլոր աշտարակներ, չէ՞։ Այստեղ ուշադրություն դարձրեք, որ կլոր աշտարակներ կան։
Եվ եթե շատ լավ ուշադրություն դարձնենք, կտեսնենք թե Արտաշես արքան, որը կառուցել է մեր Արտաշատ մայրաքաղաք քուրարտական ամրոցի վրա, որ հատվածն է եղել Արտաշեսի կառուցածը եւ որ հատվածն է եղել ուրարտականը։ Տեսնում եք, այս մուկ հատվածը, որ դուք տեսնում եք աշտարակները, դուք համոզված եմ դրանք արդեն կճանաչեք։ Սրանք եղել են ուրարտական ամրոցի մնացորդներ։ Մեր Արտաշես արքան այդ ուրարտական ամրոցը վերափոխել է, ընդարձակել է, նոր հատվածներ ավելացել եւ ուրարտական ամրոցի անունը փոխարինել է դրել է Արտաշատ։ Հովանիսյան Գայան է, խնդրում եմ, դու հարցը տուր։ Հովանիսյան Գայան է, այո։ Հա, լավ, ձախ կողմի մեր աղջիկը, որի անունը գրված չի ուղակի, լսում եմ, հարցը տուր։ Կարող եմ հարցը տվեք։ Իսկ այս ամբողջը մի հատ պալատա։ Ինչպես? Այս ամբողջը մի հատ պալատա։ Ամբողջը պահպանված է։ Չէ, ամբողջը մի հատ պալատա հենց։ Չէ, չէ, սա պալատ չի։ Պալատը ամրոցի մեջ է գտնվում, սա ամրոցն է։ Պալատը եղել է այս հատվածներում։ Դեռևս ամբողջությամբ պեղված չի, սա ամրոցն է։ Ամրոցի մեջ պահեսներ, կարելի է հարց տալ։ Այո, լսում եմ, Գայանե ջան։ Լուսինե։ Այո։ Իսկ այս ամրոցը։ Այս ամրոցը ի՞նչ։ Ձայնը կորավ։ Լավ, հաջորդ հարցը տվեք, մինչև ձայնը վերականգնենք։ Տուր Դավիթ ջան։ Մեր փոքրիկ աղջիկը, լսում եմ քո հարցը, ուղղակի անունը գրված չի, չեմ կարողան քեզ դիմել։ Ասա։ Լսում եմ։ Քրիստոսի ծառա չէ՞ եղել դա։ Այո, սա Քրիստոսի ծառաջ առաջին դարն է։ Մեր ուրարտական թագավորությունը Էրեբունի Նարգիշտի Խինինին, դա Քրիստոսից առաջ 8-րդ դարն է։ Սա Քրիստոսից առաջ առաջին դարն է։ Այս կլոր աշտարակներով հատվածը սպիտակավուն, բայց որոշադրություն դարձնենք, սա ուրարտական է։ Տեսնում եք, այսինքն ուրարտականը ձևափոխել են, դարձրել են ուրիշ տիպի եւ անունը փոխել են։ Սա նրա համար են ցույց տալի, որպեսզի դուք հասկանաք, որ ուրարտական ժառանգությունը մեր պատմության համար ինչ կարևոր դեր է խաղում, որ բոլոր ամրոցները ուրարտական վերաօգտագործվել են եւ նոր անուններ ընդունելով ծառայել են մեր պատմությանը։ Դրանցից են օրինակ Երևանդաշատ մայրաքաղաքը, դրանցից է Դվին մայրաքաղաքը, Արմավիրը, Արտաշատը եւ բազում այլ քաղաքներ։ Սաքսյան Անահիտ, ձախից տեսնում եմ ձեռքդ բարձրացրել ես, լսում եմ։ Դա ճիշտ է, որ Վարդգեսավան գյուղաքաղաքը վերածվել է Վաղարշապատ մայրաքաղաքի։ Վաղարշապատ մայրաքաղաքը իրականում մեր Վաղարշ արքան է կառուցել, բայց ինքը շատ մեծ է եղել, այսինքն իր տարածքով, եւ Վաղարշապատի մեջ մտել են բազմաթիվ գյուղեր, այսինքն ձեր նշած գյուղը որ կա, այդ գյուղը կարող էր լինել մայրաքաղաքի մեջ, կարող էր եւ չլինել, որովհետեւ նույն Վաղարշապատ մայրաքաղաքը նույնպես նա բազմաթիվ անուններ է ունեցել։ Այսօր օրինակ մենք ոչ մեկ համարյաթե ցավոք սրտի Վաղարշապատ նրան չի անվանում, բոլոր ասում են Էջմիածին, երբ որ ասում են Էջմիածին, նրանք պատկերացում են քաղաքը, չէ՞, բայց իրականում նրա իսկական անունը Վաղարշապատ է։ Այնպես որ չենք կարող ստույգ ասել, մտել է նրա մեջ թե չէ, ձևափոխվել է Վաղարշապատի թե չէ։ Կարող եմ հարցալ։ Անահիտ Աբրահամյան, ձախից սկսենք, երեխաներ ջան, Անահիտ Աբրահամյան, քո ձայնը։ Ականին երկար է ձգվում ամրոցի պատերը եւ կարելի է ենթադրել, որ շատ երկար ժամանակում է կառուցվել, իսկ կարող եք նշել, թե որքան ժամանակում է կառուցվել ամրոցը։ Այդ իստույգ հայտնի չի, որովհետեւ այ մի հետաքրիր բան է Արտաշատի հետ կապված։ Մենք այսքան ժամանակ որ ամրոցները քննարկում ենք, երեխաներ ջան, երևի թե նկատել եք, որ ամրոցների մասին երբ որ խոսում ենք, դա իրենից ներկայացնում է մի բլուր, որի վրա մի հատ ամրոց կա կառուցված։ Արտաշատի դեպքում շատ ավելի բարդ է, որտեղ եթե ուշադրություն եք դարձնում, այստեղ մի բլուր չէ, թվով 8 բլուր է, 8 բլուր է, 8 բլուրների վրա կան ամրոցներ, եւ այդ 8 բլուրները, տեսնեք, սա օրինակ մի բլուր է, այս եռանկյունին։
Սա երկրորդ բլուրն է։ Այնտեղ տարբեր լիքը բլուրներ կան, եւ այդ բլուրները նմանատիպ միջանցքներով իրար կպած են։ Այնպես որ կառուցումը արտաշատի ամբողջական իրատեսքը նկատի ունեմ։ Կարող էր ավելի քան օրինակ 40 տարի ծկվեր, քանի որ ինքը շատ մեծ տարածք է գրավում։ Սույգ ժամանակաշրջանը չենք կարող ասել, ինչքան տարի կտևեր, որպեսզի բոլոր այդ ամրոցները այս արտաշատի կարողանային սարքին, բայց ավելի քան 40 տարի կարծում եմ պետք է որ տևեր կառուցումը։ Կառուցում են ճարտարապետներն ու ճարտարագետները։ Ճարտարագետները դրանք ինժիներներն են։ Ցավոք սրտի նրանց անունները մենք չգիտենք այս ժամանակաշրջանում, ոչ Ուրարտույում, ոչ Արտաշեսյանների ժամանակ։ Նրանց անունները մեզ չեն հասել, բայց իհարկե մենք ունենք ճարտարապետներ, որոնք որ զբաղվում են այս ամեն ինչով։ Մեզ հայտնի են օրինակ միջնադարյան ճարտարապետներ, ովքեր որ մեր եկեղեցաշինությամբ են զբաղվել, ամրոցներ են կառուցել, բայց այս ժամանակաշրջանի ճարտարապետների անունները ցավոք սրտի մենք չգիտենք ինչպես են եղել։ Լուսինե ջան, դու ասա։ Իսկ այս ամրոցը քարերից է պատրաստված եղել։ Չէ, այս ամրոցը նույնպես ինչպես եւ ուրարտականը կառուցված է եղել Աղյուսից, այսինքն ստորին հատվածները եղել են Աղյուսից։ Ես հիմա ցույց կտամ, թե արտաշատի ինչպեսի տեսք ունի այսօր, որպեսզի դու կարողանաք ավելի լավ պատկերացնել, հա։ Մեկ վայրկյան։ Այստեղ ուշադրություն դարձրեք։ Ցավոք սրտի, սա այն ամենն է, ինչ որ մեր արտաշատ մայրաքաղաքից պահպանվել է։ Ուշադրություն դարձրեք, տեսնեք, այսպես մի հատ գիծ է գնում, հորիզոնական։ Ընդհատվում է եւ կրկին շարունակվում է։ Սա իրականում այդ ուրարտական ամրոցի ավերակներն են։ Այսինքն այս ամբողջ հողը, որ դուք տեսնում եք այս բլուրների վրա, սա հող չի, քանի որ բոլոր պարիսները կառուցված են եղել Աղյուսից, այդ Աղյուսի պարիսները փուլ են եկել եւ ամբողջ ամրոցը անցել է հողի տակ։ Բայց հիմա շատ դժվարությամբ կարելի է նշмарել այստեղ այդ միջանցքի պարիսպի հատվածները, այդ ամրոցը ուրարտական պարիսպի ամրոցի հատվածները։ Էնպես որ նույն տեխնիկան է եղել ինչ որ Վանի թագավորության ժամանակաշրջանը։ Եվ ի դեպ մի բան էլ նշեմ, որ մեր խոր վիրապ վանական համալիրը որ կա, խոր վիրապը դա արտաշատ մայրաքաղաքի բլուրներից մեկն է։ Միակ բլուրն է, որը մինչև այսօր գործում է, որը չի քանդվել։ Մնացած բոլոր 8 բլուրն է, 7 բլուրները քանդվել են եւ պահպանվել է միայն խոր վիրապը այստեղ։ Իսկ արտաշատը այն հետևի հատվածներում է ներկայումս խոր վիրապը գտնվում։ Կարելի է հարց տալ։ Ամինա ջան, քեզ եմ լսում։ Հետևում ինչ-որ լեռ է Երևան, դա որ լեռն է։ Այս հատվածում բանն են գնում։ Այս հատվածում Արարատն են գնում մեր։ Այս մեկ վարքյան, այս հատվածում մեր մոտ, ուղղակի հիմա այստեղ մշուշոտ է լուսանկարի վրա, բայց այս հատվածում ինքը Արարատն է մեր են գնում։ Եթե խոր վիրապ դուք այցելել եք, կտեսնեք, որ այնպես այնտեղ շատ գեղեցիկ տեսան կա դեպի Արարատ։ Կարելի է հարց տալ։ Դուրս, աննա թվակի չգիտեմ, լսում եմ։ Լսում եմ, դուր հարցդ։ Կարելի հարց տալ։ Կարող եմ ես տալ։ Դուր Գեղամ ջան։ Իսկ այսպես դա իսկ պալատում դարպասները էլի փայտից ու երկաթե մեխերից պատրաստ մեխեր պատրաստված։ Այո։ Դա է հետաքրքիր, որ նայեք, որ նույն տեխնիկան, որը Ուրարտույում կիրառում էին մեր արքաները, նույն տեխնիկան նաև մեր Տիգրան Մեծը եւ նրա պապիկն են կիրառել։ Դրա համար եմ ասում, որ Ուրարտուն ինչ կարևոր է մեր պատմության համար։ Եվ ինչ կարևոր է, որպեսզի դուք Ուրարտուն ճիշտ ներկայացնեք մարդկանց։ Քանի որ ձեր նկարները ուղղակի նկարներ չեն։ Եվ հետևից սարերում են, այնտեղ նույնպես քաղաքն է, թե՞։ Քաղաքի շարքում։ Այս հատվածում, այս հարթավայրում, ես պարզապես ժամանակ չեմ ունեցել դա անել, այս հարթավայրում, այս հարթահատվածում եղել է արդեն Արտաշատի քաղաքը, որտեղ հասարակ մարդիկ են ապրում։ Այդ էլի հերրի։ Մարիա ջան, դու ասա։
Աղեմ ես տակ։ Հեսա հերթով կգնանք։ Ամրոցը Երևանը կարելի է հասկանալ, թե 5-ը չի Երևան։ Մարիա ջան, մեկ անգամ եւս մի քիչ բարձր պարզապես։ Ամրոցը կարելի է չի Երևան։ Ինչը չի Երևան։ Քարե 5-ը։ Հա, որովհետև քարե 5-ը ես այստեղ ինչու չեմ ցույց չեմ տվել։ Քարե 5-ը նույնպես նրանք սվաղում էին կարող, որպեսզի ամրոցը ավելի ամուր լինի։ Էնպես որ նկարների մեջ դու նույնպես դա կարող ես օգտագործել։ Կարող եմ հարց տալ։ Ահա, խնդրում եմ։ Իսկ որ ամրոցը չափեր, քանի մետր կլինի կամ սանտիմետր։ Ամրոցի բարձրի բարձությունը։ Այո։ Մոտարապես 14-ից 15 մետր։ Կարող եմ հարց տալ։ Կարող եմ հարց տալ։ Կարող եմ մի հարց տալ։ Ձախից սկսենք կրկին, ուրեմն այ դուժ քո հարցը, ուղղակի քո անունը չեմ տեսնում, հա։ Իսկ դուք ասում եք, որ դա ավտոստից է պատրաստած եւ ստեղ քարերը չի երել։ Նոր նշեցի, որովհետև ամբողջովին այստեղ սվաղված է։ Ուրարտականի մեջ, եթե հիշում եք, ներքևը քարից էր, չէ՞, վերևը աղյուսից։ Այստեղ եւ քարը եւ աղյուսը սվաղված է կապ։ Երեխաներ ջան, դրա համար այստեղ քարերը չի երևում։ Կարելի է հարց տալ։ Դուր։ Լսում եմ։ Կարելի է հարց տալ։ Ամրոցը երբ է պատրաստվել։ Կարելի է հարց տալ։ Ամրոցը կառուցվել է ուրարտական ամրոցը, կառուցվել է Քրիստոսից առաջ 8-րդ դարում։ Բայց ուրարտական ամրոցը Արտաշես առաջինը վերածել է Արտաշատ մայրաքաղաքի Քրիստոսից առաջ առաջին դարում։ Համոզված եմ, սա մի քիչ կարող է ձեր համար խառը թվալ, երեխաներ ջան։ Իրականում ես ամեն ինչ, ինչ որ ես ձեզ ասում եմ, ես հասկանում եմ, որ սա կարող է ձեր համար շատ բարդ լինել։ Բայց խնդրում եմ ուշադրություն դարձեք այս ամեն ինչին, փորձեք ձեր մոտ գրել, որովհետև սա համացանցում կամ ինչ որ միտեղ չեք կարողանալ տեղեկություն։ Կարելի է հարց տալ, կարելի է հարց տալ։ Նանե ջան, դու հարցը տուր։ Իսկ այս ամրոցը երբ են հայտնաբերել։ Երբ են հայտնաբերել, այսինքն պեղումներ սկսել արել։ Այո։ Դե ինքը պեղումները սկսել են 1950-ականներից սկսած։ Շնորհակալություն։ Կարելի հարց տալ։ Կարելի է հարցը տվել եւ մենք անցնենք առաջ։ Իսկ պալատը overhead-ում, այդ ամբողջ պալատին overhead-ում։ Պալատին։ Overhead-ում այս Պալատին ովեր հետևում։ Այո։ Դե ով պետք է հետևեր, զինվորները։ Բոլոր ամրոցներն ունեն իրենց պահապան զինվորներ, ովքեր որ ովեր իրա տերը, տերը։ Հա։ Դե ուրարտական ամրոցը կառուցվել է մեր արգիշտի եւ մենուա արքաների ժամանակաշրջանում։ Իսկ ուրարտական ամրոցը ձևափոխվել վերածվել է Արտաշատի արդեն մեր Արտաշեսյանների ժամանակաշրջանում, որոնց մասին դուք համոզված եմ գիտեք, Արտաշես, Տիգրան Մեծ եւ այլն։ Այսինքն ղեկավարելա Տիգրան Մեծի պապիկը։ Այո, այո։ Տիգրան Մեծի պապիկն է ղեկավարել, մինչև մեր Տիգրան Մեծն է եկել եւ նա արդեն կառուցել է Տիգրանակերտը։ Կարող եմ հարց տալ։ Կարող եմ հարց տալ։ Տվեք։ Իսկ ամրոցի տակը ես նկատեցի, որ քարեր չկային։ Դա կրկին ասում եմ, քանի որ այդ քարերը սվաղված են այդտեղ։ Այսինքն քարերը նույնպես սվաղում էին, որպեսզի քարերը նույնպես ամուր լինեին։ Եվ վերևն էին սվաղում աղյուսը, եւ ներքևի քարերը։ Եվ երեխաներ ջան, ես այն դասաժամի ժամանակ ուղակի ես չհասցրեցի ձեզ սրանք ցույց տամ տաճարների մասին, էլի ցանկանում եմ սա էլ շարունակել ձեզ ցույց տամ։ Մեկ վարքյան մի հատ բացեմ։ Սա ուրեմն տվեք ու այս սրան անցնեմ, լավ։ Իսկ այսօր եք ասելու, թե ինչ չափի բան են ցուղտ են վերցնելու կամ ինչ են նկարելու։ Այ դա արդեն դասաժամի վերջում ձեզ բոլորիդ դա արդեն կասենք, թե ինչ չափի թղթի վրա, թե ինչ նյութերով եք նկարելու, բոլոր մանրամասները դասաժամի վերջում ձեզ կտեղեկացնենք։ Ես եւս մի բան եմ ուզում ձեզ երեխաներ ջան ցույց տամ, ուրեմն որ չհասցեցի ձեզ ցույց տամ տաճարների մասին ուրարտական։ Տաճարները ինչպիսի տեսք ունին, էլի։
Եվ քանի որ կրկին ասում եմ, որ բոլորի հարցին չեմ կարող այսպես պատասխանեմ, կրկին ես ին Facebook-յան էջը կուղարկեմ ձեզ, եթե անհատապես հարցեր լինեն, կարող եք ինձ գրել։ Եղավ։ Ուրեմն տաճարների մասին ասեմ, որ դե բոլոր ժամանակաշրջաններ տաճարներ եղել են, ինչպես օրինակ հիմա եկեղեցիներ եւ բանկեր գոյություն ունեն, չէ՞։ Եվ օրինակ մենք գիտենք օրինակ Գառնու տաճարը, չէ՞, որը նվիրված էր մի հերաշցուն։ Ուրարտական ժամանակաշրջան նույնպես տաճարներ գոյություն ունեն։ Եվ տաճարները ուրարտական ժամանակաշրջանի շատ պարզ տեսք ունեն։ Տեսնում եք այս քառակուսին, որ կա, սա ուրարտական տաճարի հատակագիծն է։ Տեսնում եք ինքը քառակուսի տեսք ունի, քառակուսի սրահ ունի եւ մի հատ փոքր մուտք ունի։ Եվ տաճարները այսպիսի տեսք ունեն։ Տեսնում եք, հիմքը քառակուսի տեսք ունի, վերևը կրկին աղյուսից է եղել, տանիքը նույնպես աղյուսից է, եւ ի դեպ կապույտ ներկով էին ներկում տաճարի պատերը։ Քանի որ միշտ բոլորը հավատում էին, որ աստվածները ապրում են կամ աստվածը ապրում է երկնքում, իսկ երկինքը կապույտ էր, հետեւաբար տաճարները ներկում էին կապույտ գույնը։ Այնպես որ, եթե դուք ձեր նկարներում պատկերեք, ցանկանաք պատկերել ուրարտական տաճար, խնդրում եմ հաշվի առնել, որ ուրարտական տաճարները նմանատիպ տեսք ունեն։ Այսինքն մի պատկերեք Գառնու տաճարը ուրարտական պատկերների մեջ։ Եվ այստեղ հեսա ձեզ նաև ցույց տամ, թե ինչպիսի տեսք է ունեցել տաճարը ժամանակին, ձախ հատվածում, եւ աջ կողմում թե ինչպիսի տեսք ունի այդ տաճարը եւ նրա շրջապատող հատվածը այսօր։ Տեսնում եք, հիմքերը կրկին տաճարի քարից են, այստեղ որ պահպանվել են, վերևի մասը ցավոք սրտի ամբողջովին փուլ է եկել։ Եվ այստեղ կարող եք տեսնել նաև որ տաճարի բակը, տեսնում եք բակը ամբողջովին երեսապատված է գետաքարերով։ Հասա մոտիկից ցույց տամ, տեսնում եք գետաքարերը։ Այո, լսում եմ, տաճարի մասին ի՞նչ հարց կա։ Նանեից սկսենք, նան ձախից սկսեմ, էլի, եթե երեխաներ ջան, եթե խնդիր չի։ Նանե, լսում եմ քեզ։ Նանե ջան, ասա։ Ես հարց չէի տալիս։ Հա, չէ, Նանեն կարծես թե հարց չուներ։ Լավ, ուրեմն Նանե Վարդանյան։ Բալի հարց տալ։ Բալի հարց տալ։ Տվեք։ Իսկ այս տաճարը մուտք ունի։ Հա, իհարկե, հենա ուշադրություն դարձնենք, հենա չեք տեսնում դուռը այստեղ։ Իհարկե տաճարը մուտք ունի։ Ուրիշ հարց տալ։ Դուր Հովհանեսյան ջան։ Այո։ Կարող եմ մի հարց տամ։ Չէ, չէ, հերթով, հերթով, մեկ վարկյան։ Անահիտ Աբրահամյան, դու քո հարցը տուր, շարժվենք առաջ։ Իմ հարցը նախորդ ամրոցից էր, եթե կարելի է։ Իհարկե։ Դուք նշեցիք, որ 8 բլուրների վրա է կառուցվել եւ մոտ 40 տարում, սակայն Քրիստոսից առաջ գիտությունը այդքան է զարգացած չէր եւ դժվար կլիներ ինձ թվում է 8 բլուրների վրա կառուցել ամրոց, իսկ այժմ որևէ շինություն կառուցելու համար բլուրների վրա կատարվում են պայթեցումներ։ Ինչպես է կառուցվել 8 բլուրների վրա ամրոցը, եթե կան որևէ տվյալներ շինարարական գործիքների հետ կապված եւ այլ նյութերի։ Այ հարցը։ Ես ուրեմն էսի ամենաառաջին դասաժամի ժամանակ ասեցի, որ հին աշխարհը իրական շատ ավելի զարգացված էր, քան մենք նրա մասին պատկերացում կարող ենք կազմել։ Մեր պատմությունը, երեխաներ ջան, ինքը կարելի ասել 3 մասից է բաղկացված։ Հին աշխարհ, որի մասին մենք հիմա խոսում ենք, միջին դարեր, երբ որ կառուցվել են մեր բանկերը, եկեղեցիները, ամրոցները, Կիլիկյան Հայաստան, եւ մեր ժամանակաշրջանը, որտեղ մենք ենք ապրում։ Հին աշխարհը ինքը շատ զարգացած է եղել իրականում։ Հին աշխարհում շատ զարգացած է եղել աստղագիտությունը, բժշկությունը։ Մենք այնտեղ օրինակ քննարկում էինք նախանցած դասի ժամանակ, որ անգամ հնարավոր է նրանք իմացնեն, որ երկիրը գնդաձև է եղել։ Պատկերացեք, հին աշխարհը ինչքան զարգացած է եղել։ Միջնադարում այդ բոլոր տեղեկությունները տարբեր պատճառներից ելնելով մոռացվել են։ Եվ հիմա մենք միջնադարից հետո երբ որ եկել ենք մեր ժամանակաշրջանը, նոր ժամանակաշրջանը, երբ որ մենք հին աշխարհը բացահայտում ենք, մենք ինքներս զարմանում ենք, թե ինչպիսի զարգացած է եղել հին աշխարհը իրականում։ Մեր համար դա շատ զարմանալի է, բայց հին աշխարհը շատ ավելի զարգացած է եղել, շատ ավելի խելացի եւ գունե է եղել, քան թե մենք դրա մասին պատկերացում կարող ենք կազմել։ Այնպես որ դա թող ձեզ չզարմացի, որ Արտաշատ Մայրաքաղաքը 8 բլուրների վրա է կառուցված եղել։ Երեխաներ ջան, հեսա որ հարցին պատասխանեմ, մնացածը կարող եք ձեր հարցը տալ։ Եղա՞։ Բարի է հարց տալ։ Մեկ վարկյան։
Հեսա պատասխանեմ։ Իսկ գործիքների համար այդ ժամանակ գոյություն ունեին տարբեր տեսակի գործիքներ եւ երեխաներ ջան, երբ որ քարը մշակում էին հին ժամանակ, կարևոր ոչ թե գործիքի նյութն էր, այլ գործիքի տեսքը։ Այսինքն այն ժամանակ գոյություն ունեին երկաթե գործիքներ, բայց այդ գործիքները այնպիսի տեսքեր ունեին հատուկ տեսակի, որպեսզի դրանցով կարողանային քարը լավ կոտրեին, լավ ջարդեին եւ կարողանային մշակեին։ Ha, ուրեմն լավ։ Հա, դու դուր լսում եմ։ Այս վերը ամենավերը ի՞նչ է։ Սա։ Այո։ Սա նախոր դասից, եթե դուք հիշում եք, մենք քննարկում էինք Վանի Թագավորության դիցարանը, թե ինչ աստվածություններ նրանք ունեին։ Եթե հիշում եք, գլխավոր աստվածությունը Խալդին էր, եւ Խալդի խորհրդանիշը համարվում էր Նիզակը։ Եվ ինչպես օրինակ Հիսուսի խորհրդանիշը համարվում է խաչը, չէ՞, եւ մենք եկեղեցիների վեղարներին, այսինքն տանիքներին ունենք խաչի պատկեր դրված։ Այս ժամանակաշրջան, քանի որ Խալդի խորհրդանիշը Նիզակն էր, նրանք տաճարների գագաթներին դնում էին Նիզակի պատկեր։ Այսինքն սա Նիզակի դիմացի սայրն է։ Դա հիշեք, որովհետեւ Նիզակը համարվում է։ Հերթով երեխաներ ջան, Նարե, Նանե, Տիտանյան, իսկ ջանները տաճարի ի՞նչ է, ի՞նչն է։ Սրանք։ Այո։ Սրանք երեխաներ ջան, սրանց մասին նույնպես խոսացինք, սրանք վահաններ են։ Քանի որ Խալդին համարվում էր հաղթանակի եւ պատերազմի աստվածը, նրա տաճարները զարդարում էին հետեւաբար զենքերով։ Բայց այդ զենքերը նրանք չեն կիրառում պատերազմի ժամանակ։ Այդ զենքերը պատրաստվում էին ոսկուց, արծաթից, բրոնզից, նրանք շատ գեղեցիկ տեսք ունեին եւ այդ զենքերով զարդարում էին տաճարի պատերը։ Եթե ուշադրություն դարձնեք, ասես կարող եք տեսնել նրա պատերի վրա ինչպես վահաններ են կախված։ Այնպես էլ աջ եւ ձախ կողմերը ունեն երկու հատ նիզակ կանգնեցված։ Տեսնում եք նիզակները։ Այնպես որ զենքերը օգտագործում էին, որպեսզի զարդարեն Խալդի աստծուն նվիրված տաճարը։ Գալե, գալե, հաստա։ Դուր։ Իսկ հենց առաջի դարից եկեղեցիները կային։ Որ դարից։ Առաջին։ Չէ, չէ, իհարկե առաջին դարից չկային, քանի որ մենք քրիստոնեությունը, եթե հիշում եք, քրիստոնեությունը Հայաստանը ընդունել է 301 թվականին, եւ եկեղեցիներն ու վանքերը սկսվել են կառուցվել մեր քրիստոնեությունը ընդունելուց հետո։ Հետևաբար այս դարաշրջանում եկեղեցիներ եւ վանքեր պարզապես գոյություն չունեին։ Իսկ իրանք այդ ժամանակ ձյուն գալիս էր։ Ինչերն էին այդ ժամանակաշրջանից գալիս։ Այդ ժամանակ ձյուն գալիս էր։ Ձյուն։ Հա, իհարկե, բոլոր ժամանակաշրջաններում ձյուն գալիս էր։ Կարո՞ղ եք հարցնել։ Տվեք։ Իսկ այս տաճարը ինչ հիմա այսպես է, թե ոչ։ Այսպես, այս աջ կողմը, որ տեսնում եք, այս աջ կողմը, այս աչք կողմը, որ տեսնում եք, տաճարը հիմա այդպեսի տեսք ունի։ Ձախ կողմը դրա վերակազմությունն է։ Եթե դուք Երևանի ամրոց այցելեք, կտեսնեք տաճարի հիմքերը, այսինքն այս աչք կողմի պատկերը։ Սա այն է, ինչ որ տաճարից մնացել է։ Գալի հարց տալ։ Գալի հարց տալ։ Իսկ իրանք այն ժամանակ եղանակների ու ամիսների մասին գիտեի։ Ինչի մասին։ Եղանակների ու ամիսների։ Իհարկե, կրկին ասում եմ, հին աշխարհը շատ զարգացված եղել, հին աշխարհի մարդիկ ավելի տգետ, ավելի, չգիտեմ, վատը չէին, այդ մարդիկ շատ զարգացած էին, նրանք եւ եղանակի մասին գիտեին, նրանք կարում էին անգամ եղանակը կանխատեսել, այնպես որ հին աշխարհի մարդիկ շատ զարգացված են եղել եւ ամեն ինչ էլ կարողանում էին նրանք կատարել, կառուցել։ Երեխաներ ջան, խնդրեմ եւս մեկ անգամ էկրանի վրա չկպնեք։ Կարող եմ հարց տալ։ Կանաչ բինի գծեր են առաջանում։ Հա, որտեղ երեխաներից մեկը պարզապես կպավ էկրանին, էլ չի կպնում։ Ինչո՞ւ դա։ Կարելի հարց տալ։ Երկու-երեք հարց էլ տվեք եւ արդեն մեր աշխատակցին փոխանցեմ խոսքը, որպեսզի նա ձեզ ուղղորդի, որպեսզի դուք հասկանաք արդեն ինչ չափի նկարների վրա, թղթի վրա եք դուք անելու։ Այնպես որ տվեք։ Կարելի է հարց տալ։ Իհարկե, տվեք։ Կարող եմ ասել։ Ես ունեմ։ Քանի կա կփրվի չէ։ Այսինքն
Երեխաներ ջան, էկրանի վրա ձեր չենք տալիս։ Գծերը ավելի են շատանում։ Դե, դե արդեն ինձ չի գալի։ Երեխաներից մեկը պարզապես էկրանի վրա խզբզում է, փոխանակ դասը լսի։ Դավե մարտի կնանու։ Հարցը չհասկացա, մի հատ այդ հարցը տվեք։ Կարելի է հարցը։ Մեկը կայծակ ու քամիկա հրվի, չէ՞։ Դե, իհարկե չէ, որովհետև դրա համար գոյություն ունեն ճարտարապետներ եւ ինժիներներ, որպիսի այնպես կառուցեին այդ ամեն ինչը, որպիսի չփլվի։ Անահիտ Աբրահամյան, դու հարցուն ես։ Կարելի հարց։ Անահիտ Աբրահամյան։ Գալի տաճարի պաշտպանները, որոնք պաշտպանում էին թշնամուց, կառուցված էին այն թեկությամբ, որ թշնամին չկմտնի Փարիզ աստիճաններ նետել եւ բարձրանալ հաջորդ կողմը, այսինքն կարելի ենթադրել, որ քաղաքակրթությունը այդքան էլ բաց զարգացած չէ եւ ինժիներները, ճարտարապետները շատ լավ էին գծագրել Գառնու տաճարի պաշտպանումը։ Իհարկե, բայց Գառնու տաճարը հիշենք, որ ինքը կառուցվել է Քրիստոսից, այսինքն ոչ թե Քրիստոսից առաջ, այլ մեր թվարկության առաջին տարում։ Արտաշատի դեպքում, օրինակ, դա շատ հետաքրքիր է, պատկերացեք, այն որ նշեցիք, չէ՞, որ այնքան բարձր էին անում, որպեսզի աստիճանները դնելուց չկարողանային պարսպի վերին հատվածը հասնեն եւ անցնեին պարսպի հակառակ կողմը։ Կարելի է հասնել։ Ամրոցը կառուցում էին, անգամ այն ժայռը, որի վրա այդ պատը նստում էր ամրոցի, այդ ժայռը այնքան էին տաշում, որպեսզի այնտեղ անգամ հատված չմնա, որպեսզի ճշնամին մոտենա այդ պարսպին։ Հələ մի հատ էլ այնտեղ աստիճան դնի։ Այնպես որ դա իրական շատ նուրբ, շատ հետաքրքիր դասաժամ կլինի, եթե մի օր հաջողվի ձեր հետ այդպիսի դասաժամ անցկացնել, որպիսի ներկայացնեմ, թե ինչպես էին ընդհանրապես ամրոցները պաշտպանվում թշնամիներից։ Բայց քանի որ այստեղ մեր երեխաները տարբեր տարիքում են եւ ոչ բոլորը կկարողանան այդ ամեն ինչը նորմալ հասկանալ, դրա համար ես հիմա փորձում եմ հնարավորինս թռուցիկ եւ ընդհանուր տեղեկություն տալ, որպեսզի բոլորը ուղղակի պատկերացում կազմեն։ Բայց եթե ինչ որ մեկի մոտ ձեզնից ստույգ հարց առաջանա ինչ որ մի բանի հետ, ես ինձ Facebook-յան էջը կդնեմ, որպեսզի Facebook-յան էջով իմ հետ կապ հաստատեք, եւ եթե ինչ որ հարց առաջանա, Անահիտ ջան, կարող եք ինձ անձամբ գրել։ Երեխաներ ջան, ես արդեն փոխանցեմ մեր աշխատակցին մեկ վարդյան։ Բարև բոլորին, բոլորը ինձ տեսնում եմ, լսում են։ Այո, երեխաներ, ես հիմա ներկայացնեմ, թե հաջորդ փուլերը ինչ են լինելու, խնդրում եմ ինձ չընդհատեք, լավ։ Կավարտեմ, հետո ձեր հարցերը կուղեք, պայմանավորվեցինք։ Այո, շնորհակալություն։ Այո, երեխաներ, ուրեմն այսօր 5-րդ մեր վերջին դասն էր Էրեբունի թեմայով, մասնագետը Ռուբեն Սարգսյան, ով ձեզ հետ 5 օր շարունակ ներկայացրեց Էրեբունի ժամանակ Էրեբունի թեման եւ ուրարտական ժամանակաշրջանը։ Ինչպես տեղյակեք, աշխատանքները ներկայացվելու են հենց Էրեբունի թեմայով։ Հաջորդ փուլը կայանում է նրանում, որ ձեզ ժամանակ է տրվելու, որպեսզի դուք ստեղծագործեք։ Ժամանակացույցը ձեր դասավանդող, ձեր ուսուցչուհիներին եւ ծնողներին ուղարկվել է։ Իրենց կարող եք ասել, իրենք ձեզ մանրամասն կներկայացնեն, թե ինչ թղթի վրա եք նկարելու, ինչ նյութերով, ինչ տեխնիկայով այս շաբաթվա ընթացքում ձեզ էլեկտրոնային փոստի միջոցով ձեր դպրոցներին եւ մայրիկներին կուղարկվի։ Այսինքն այս պահին ես հիմա ձեզ մանրամասներ չեմ ասում, թե դուք ինչ չափի թղթի վրա եք նկարելու, ինչ ներկերով եք նկարելու, այդ ամեն ինչը գրավոր ձևով ձեզ կուղարկվի։ Հետո եթե հարցեր լինեն, կարող եք մեզ զանգահարել։ Թեման, հիշում ենք, որ Էրեբունի թեման է, թեմայից չենք շեղվում, կարող եք մեր YouTube-յան ալիքում նայել բոլոր 5 դասերը, 5-րդ դասն էլ այսօր կդեմադրվի, բոլոր 5 դասերը կարող եք նայել, որպեսզի թեմայից չշեղվեք։ Եթե նույնիսկ հրաշալի աշխատանք ներկայացվեց ձեր կողմից, բայց եղավ ուրիշ թեմայով, այսինքն Էրեբունի թեմա չշոշափվեց, այդ աշխատանքը չի ներգրավելու փառատոնը։ Հասկացա՞ք իրար։ Այո։
Այսինքն բոլոր նկարներում կամ աշխատանքներում դա կլինի քանդակ, կլինի նկարմանրամասները, ձեզ կներկայացնենք, կուղարկենք ցանկացած աշխատանքում, ցանկացած սիմվոլ խորհրդանիշ պետք է լինի ուրարտական ժամանակաշրջանում։ Հիմա հարցեր կան։ Ամինա ջան, ասեք լսում եմ։ Վահագն, ես ունեմ։ Չէ, ունեմ։ Ունեք, Դավիթ ջան։ Էնեխեք ջան, ես հերթով ում անունը տալիս եմ, ինքն է հարցը տալիս, լավ, բոլորին կանդրադառնանք։ Խնդրում եմ ուղղակի մի փոքր սպասեք։ Ասա, Դավիթ ջան։ Իսկ online եք կարելու։ Ինչպես։ Իսկ online եք կարելու։ Ոչ, ցուցահանդեսը լինելու է հենց այստեղ տեղում, Գեղագիտության ազգային կենտրոնի թանգարանում։ Դուք սկզբից նկարները կուղարկեք օնլայն, մենք կնայինք, կընտրենք, հետո կասենք, թե որ աշխատանքներն են ընտրվել, դուք այդ աշխատանքները կբերեք այստեղ, որպեսզի ցուցադրվի։ Կներեք մի հատ հարց։ Կարո՞ղ եմ հասկանալ ես։ Եկեք լսենք Վահագնին, լավ, Վահագն, լսում եմ ձեզ։ Անպայման է թղթի վրա նկարել եւ երբ է ժամանակը էլի։ Երեխիկ ջան, ինչպես նշեցի մի փոքր առաջ, ժամանակացույցը, նյութը, տեխնիկան, չափերը, ամեն ինչը ձեզ այս շաբաթվա մեջ էլեկտրոնային փոստի հասցեին ձեր ծնողներին եւ դպրոցի ուսուցչուհիներին կուղարկվի։ Հիմա ես այս պահին ձեզ մանրամասներ չեմ կարող ասել, թե ինչ ներկերով նկարեք, ինչ թղթի վրա նկարեք, այդ ամեն ինչը ձեզ գրավոր ձևով կներկայացվի։ Կարո՞ղ եմ իսկ ես հարցնել։ Ասեք, հարցրեք։ Իսկ ինչ։ Ասեք, ով է հարց տալիս։ Ես եմ տալիս։ Ասեք, լսում եմ։ Իսկ որտեղ զինվորը նկարացրու, այսինքն նկարացրու, որը դաշի մաշին խոշտի, օրինակ, այտենց բանը, որ դու բացատրեցիք, ահա, դրանք են նկարելու։ Այն ինչ որ Ռուբենը ձեզ բացատրեց, պատմեց, այդ ամեն ինչը կարող եք նկարել։ Դրանք կարող եք օգտագործել, որպեսզի ձեր նկարները կառուցեք, երեխաներ ջան։ Այսինքն ես ձեզ տեղեկությունը տվել եմ, որպեսզի դուք դրա կիրառեք նկարները ստանալու, գրագետ ստանալու համար։ Այսինքն կարող եք ինչ որ ուրարտական ժամանակաշրջանի ամրոց նկարել, եթե այդ ժամանակաշրջանի հագուստներով զինվոր նկարել կամ այդ ժամանակաշրջանի աստվածներից նկարել ցանկացած բան, բայց պարտադիր լինում է ուրարտական ժամանակաշրջանի ծերեբունի թեմայով։ Եթե ինչ-որ բաներ մոռացել եք, նորից եմ կրկնում, YouTube-յան մեր էջում բոլոր դասերի ձայնագրությունները տեղադրված են, կարող եք այնտեղ մտնել, այնտեղից նայել, իսկ եթե հարցեր էլ կլինեն, Ռուբենին կարող եք դիմել, ինքը ձեզ կուղարկի ցանկացած նկար։ Կարող եմ հարցնել։ Վիդեո, ասեք։ Ամինա ջան, լսում եմ։ Նոր մի հատ կապույտ չէ, տաճար ցույց տվեցիք ինձ, որ խնդրեմ դրա անունը նկարեք, տաճարի կապույտ տաճարի անունը։ Տաճարի ինքը կոչվում է Սուսի։ Սուսի տաճար։ Այո, նկարները նկարում եք, որ ներկայացնեք անպայման, այդ նկարները պիտի ցուցադրվի, կցուցադրվեն այն նկարները, որոնք որ կընտրվեն մեր հանձնաժողովի անդամների կողմից, այսինքն որոնք որ լավ նկարված կլինեն, որոնք որ կլինեն թեմայի շուրջ, այսինքն երեբունի թեմայով, այդ նկարներն էլ կընտրվեն։ Այլ ես մի հարց տալ։ Ասեք, Շուշան ջան։ Իսկ մե
մենք կարող ենք պատրաստել ինչ-որ բաներ։ Այո, կարող եք։ Այդ դրա մասին էլ մանրամասները ձեզ կներկայացնենք։ Կարող եք ինչ-որ քանդակեր ներկայացնել, բայց դեռ մի սկսեք, երբ որ նամակը կստանաք մեզանից, թե ինչ աշխատանքներ եք, ինչ ձևով եք անելու, աշխատելու։ Այդ ժամանակ նոր կսկսեք աշխատել։ Լավ։ Կարելի է հարցնել։ Ասեք, լսում եմ։ Իսկ դեսի մասնակից ինչ որ պատմություն։ Չեմ լսում, նորից կկրկնեք հարցը։ Իսկ ցուցահանդեսի մասնակիցների պատվոգիր կամ ինչ որ մի բան տալու են։ Այո, ցուցահանդեսի մասնակիցները բոլորը ստանալու են մասնակցության վկայակը։ Կարելի է ինչ որ բան հարցնել։ Ասեք։ Իսկ նամակը ո՞նց են ուղարկելու։ Նամակը մենք ենք ուղարկելու, ձեր ուսուցչուհուն ենք ուղարկելու, ձեր ուսուցչուհուն որ հարցնեք, ինքը ձեզ կասի։ Դամ ես ասեմ։ Ասեք։ Ինքը իր Երեխաներ, խնդրում եմ, եկեք մեկս մյուսին լսենք, որպեսզի ես էլ կարողանամ ձեր հարցերին հստակ լսել ու պատասխանել։ Ցուցահանդեսը որտեղ է ելնելու, որ մենք կա։ Ցուցահանդեսը լինելու է Երևանում, ցուցահանդեսի օրը, ժամը, տեղը ձեզ ամեն ինչը մանրամասն կասենք։ Դուք դեռ նկարները սկսեք նկարել, հետո ցուցահանդեսի ժամանակը որ գա, այդ ժամանակ արդեն ձեզ կասենք, թե որտեղ է լինելու։ Մյուս տարի է լինելու ցուցահանդեսը։ Շնորհակալություն։ Իսկ քանի հատ նկար են նկարել։ Մեկ նկար, մեկ նկար։ Բայց դա շատ քիչ է։ Հարցեր կան երեխաներ։ Կարո՞ղ եք ասենք ձեր մեր դասերը։ Ինչպե՞ս։ Նորից կկրկնենք հարցը, չլսեցի։ Որ ասեց YouTube-ով ցայնագրությունները կարող ենք տեսնել։ Ինչ գրեք։ Երեխաներ, երբ որ ձեզ ուղարկվել է Zoom հղումները, այնտեղ նաև ուղարկվել է մեր YouTube-յան ալիքի հղումը։ Այդ նամակի մեջ կարող եք գտնել։ Կներեք, իմ ընկերներից մեր նումերը չի կարող անմիանա։ Ես ասել եմ, որ YouTube-յան ալիքում ձեզ տենա։ Շատ ճիշտ է սարել, ապրես, բոլորը դել կարող եք YouTube-ով նայել։ Երեխաներ, եթե հարցեր չկան, այսօր ավարտենք, լավ։ Այո։ Հիմա Ռուբենը կուղարկի Facebook-յան էջերումը, եթե հարցեր լինեն, կարող եք Ռուբենին գրել, ինքը ձեզ կուղարկի ցանկացած նկար եւ նյութ, ինչը որ ուզում եք իմանալ։ Վիդեոները կարող եք նայել YouTube-յան ալիքում ու սպասում եք մեր կողմից ուղարկվող նամակի։ Լավ։ Այո։ Այո։ Այո, շնորհակալություն։ Լավ եղեք։